Վերջերս շատ ացել են համարձակկանայք, որոնք կատարում են համարձակ քայլեր և դիմում են Restyle նախագծին խնդրանքներով։ Իսկ Ձինան փորձում է նախագծի ոճաբանների օգնությամբ աջակցել յուրաքանչյուր դիմողի։ Եվ այս անգամ Ձինան ընտրեց երիտասարդ մայրիկի, ով մասնագիտությամբ պարուհի է և շատ է ցանկանում կյանքի նոր փուլում ձեռք բերել նաև նոր ոճ։ Իսկ թե ինչպես մեր ոճաբանները արմատական փոփոխության ենթարկեցին մեր մասնակցին և ինչ անակնկալ էր պատրաստել Ձինան, կիմանաք հետևելով 5-րդ տարիքի Restyle նախագծին։